Oyuna kes vursa vurmayın, usundan anlayın. Mortif? Usuna kalmıyor. Yes so vur men usundan anlayın. Usundan et yes vur dursem gali, yes hantipmem armanin. Armanin hantipelov, yes haskalım ben vur ka uriş tipi ban. Ոչ թե ախպը ինչ որ ուսումնարանում ասի, բայց ես ուսումնարանում առանց արմային հանդիպելու արդեն չես կարողանում հաշտվես այդ ամուսնության հետ, բայց ամբողջ մտորը ներտեց, հասկանում ես, որտեղ փոխվում է սիտուացիան։ Հիմա նայի այն ժամանակ գիտես ինչ արվեստանոց, ասենք ես հիշում եմ ուսումնարանի վերջի կուրսում Արմանի տանն էինք հավաքվում, Աբովյան փողոցի վրա արվեստանոց կար, Քիքի մոտ էինք գնում, ինչ որ արվեստանոցներ կան մարդկանց մոտ, ու իրանք խմբով սենց ինչ որ բաներ էին անում, այնպես չէր, որ իրանք ուզում էին տարածքներ գրավել, space as idea, space եկավ, երբ որ Նազարետը որոշեցին տարածքներ ունենալ ժամանակակից արվեստի հետ կապված, and that space, գիտես ինչ ձևի տարածքներ եղավ, ասենք արվեստի տարածք, սրտի տարածք, կյանքի տարածք, ես չգիտեմ, անձնական տարածք, հանրային տարածք, դեքի սախսես տարածքների հետ էր կապված, բայց մինչև հետ օրինակ, որ ես Արմանի հետ խոսում եք եվ այլն, տարածքի հետ չէր կապված, it's not related to the space. The space or the, you know, it's not related to the space. And now, everything is related to the space. It's not about, it wasn't about occupying the space. Fuck the space. You don't need the space. Then what is it about? What? Now? Yeah. What's the question? What is it about if it's not about the space? Because now you have like people that are... It's about relation, it's about what we are talking, it's about how we relate to each other, about sex, it's about eroticism, it's about love, it's about like relation. It's not about the space. Կարանց սուպեր այդ ինտերվյուի մեջ ասում, ասմա երբ որ ես մանտրաժ ընգա, երբ որ ես հասկացա, որ նպակի տարածքը ավելի կարևոր է, քան արվեստագետները։ Սպակտով։ And that space multiply, plus they have two institutions with producing art critics and art curators. Two institutions producing every year five people, six people, մինչև հիմա, excuse me. But they're getting funding. This doesn't matter, it's getting funding. Ասում եմ, space, idea, space is multiply. If it's idea, space is multiply, the space needs somebody, դրամա ես որ արվեստաբանները կամ ասենք էտ կուրատորները, անդհատ ման են գալի տարածք տեղի հետ, առա տարածքը ինչ կապ ունի։ Տարածքը ինչ կապ ունի տարածքը։ As usually, each period, each time is the collective. Why? It's the art community. Why collective? Today, art community and art collective, they are collecting themselves, they compose to the spaces. It's not art collective, it's not art community. If they belong, if they relate themselves to the space. For example, high art hotel. What the fuck you can do? Some artists compose themselves to the high art hotel. It's not possible to do anything. Just go over the bananas, what this artist again. If you do, what the hassle of some bitches? Community. Are you բանի մեջ ես, տարածքով ես բանում ապաց։ Մի անգամ էլի Դավիթի մոտ հանդիպեցին, պլակատներ էին անում և այլան, և ընտացում եք, բա ոնց ասենք, ինչ պտի անել, բողոցում ա, Էլիսարյանի արձանի մոտ ա, և այլան, արդիս դիմաստրացիան, օքե, արդ դիմաստրացիա, է պտտվեք, եկեք էլի է փողոցում մնացեք, չէ, արդ դիմաստրացիան, մեկ էլ էրեխեքը կամ Դավիթի իձյան էր, ես չեմ հիշում ունի իձյան էր, եվ Վայիկին էր, արդ դիմաստրացիան, փողոցից է կա, մտավ, թանգարան կրցրեցին գործերը, է ֆինիշտ, ասեցի չէ, ասեցի ամբողջ 68-ի շարժումը
ինստիտուտներից դուրս են գալի փողոց։ Դուք հիմա ուզում եք հայտնվել տարածք, ինչ որ տարածք, ինչի համար։ Փողոցում ենք, անդո փողոցում են անենք։ Ոչ իրանք կայլեցին, մտան ինստիտուտ։ Եթե քննիտին կա, ինքը հասարակության մեջ է։ Ոչ թե նփակում կամ հայարտում կամ ես չգիտեմ որտեղ։ Չի կարա դա լինի։ Հայարտը ընդամենը տեղ է, որ դու կարող ես օգտագործել։ Բայց դու ցենց գնում են հայարտ, հետո ինչ-որ թաղա կլուբ են բացում, գնում են սաղ ընդ, հետո լենական ու մի հատ կլուբ են բացի, սաղ գնում են, գնացեք։ That's what I'm talking about. How can we change this? No, you don't have to change. You have to wait. For who? For to see who is who. I'm waiting. But կարող ես էլ չսպասեմ։ No, when I'm saying waiting, I'm not saying wait as like waiting. No, as wait and see. We're doing something. Of course. We're doing something. If we do something, at the same time, it doesn't mean if we do something, immediate somebody opens some space and say, okay, come here. Why I have to go? You open your space. Why you need the space? What I'm trying to talk about, how can why I need the space? Liberal art, how can artists in Armenia or whatever, how can they understand the meaning of liberalism? How can they become independent as artists and not to be? You cannot be independent. Connected by the third or the fourth persons. Ինչ անշակում արվեստը ազատ արվեստ կամ ազատագրված, ազատագրվելու է։ Արվեստը միշտ կապված է ուրիշ բաների հետ, ինքը չի կա, արվեստ արվեստի հետ դից բան ես չգնեմ։ Չէ, երրորդ եւ չորրորդ անձից, այսինքն to be liberated from brokers, like let's me you and Tico, let's say, huh? Reject. How can we not be reject connected by the third and the fourth person? Reject. Արվեստագետը իր վրա վերցրել է արվեստաբանի գործը։ Չեմ կամ հասկանալ։ Ես էլ չգիտեմ դա ինչ է։ Okay. Դե արվեստագետը թող զբաղվի արվեստով։ Ո՞նց է եղել։ Արվեստագետն ծուցադիս արի, արվեստագետն է կոնտեքստ ստեղծի, արվեստագետը դի խնդիրներն են։ Բայց երբ որ արվեստագետը մոռանում է, որ դա իր խնդիրներն են, իրան թվում է, որ արվեստաբանը դրանով է զբաղված։ Եվ ես ասենք արվեստաբանի փոխարեն պետք է դրանով զբաղվեմ։ Այմար ոչ։ Միշտ արվեստագետն է կոնտեքստ ստեղծի, միշտ արվեստագետն է հասարակություն ձևավորի եւ միշտ հեղափոխություն եղել արվեստագետների միջոցով։ Արվեստաբանները եւ այդ պրոֆեսիոնալները իրանք միշտ եղել են բարիկադներից այն կողմ։ Իրանք եղել են negotiator. The second, third and fourth person. Okay. Ինչ խոսում։ Second, third չկա։ Second, third չկա։ Ինչի համար արվեստ, ասի չեմ կամ հասկանում, ինչի համար արվեստագետը մեկ էլ կուրատոր դառնում։ Դա գժանոց է։ Արվեստագետը միշտ ցուցանձներ արը։ Մեկ կուրատոր, չէ արվեստագետը։ Գայդեմ։ Բայց արվեստագետը մեկ էլ դառնում է կուրատոր, որ ինքը ցուցանձ արի։ Չի արվեստագետը ցուցանձ չի կարող անի։ Սա օրը ցուցանձ է։ Այսի ցուցանձ է կարի, ամտածում եմ, ա կուրատորներ է, հա Տիկոնի մի կուրատոր է, որ ցուցանձ արի։ Չի արվեստագետը ցուցանձ է արել։ Բավ պետք է ցուցանձ անի, եթե արվեստագետը չանի։ Ինքն է հետաքրված։ Արվեստաբանները եւ կուրատորները հետաքրված են ուրիշ բանով։ That's what I'm talking about. It's about an economy. It's about շահագործման մասին։ I don't give a shit. Չի կարա շահագործի, ոնց որ Տիկոն ասում։ Արվեստը չեն կարող շահագործել։ Դիգրանի շահագործված արդեն։ Տիկոն ասում է շատ կարևոր բան, ասում է, որ արվեստը հնարավոր չի շահագործել։ Իսկ արվեստագետին հնարավոր չի շահագործել արվեստը, արվեստ ասելով ես հասկանում եմ արվեստագետ, աբստրակտ արվեստ չկա։ Որ ջղանացած է, ասում եմ, ինչ անենք քո նման, ինչ անենք, որ հանկարծակի չշահագործի։ Տիկոն ասում է, չեն կարող շահագործել։ It's a fundamental principle. Չեն կարող։ Որտեւ արվեստն, արվեստի իշխանություն չի, արվեստի ուժը չեն կարող, չեն հասկան, չեն կարող։ Եվ արվեստը չի աշխատում իրաց իշխանության վրա, եւ իրաց իշխանությունը չի կարող արվեստի վրա աշխատել։ Ինքը կարող է սպանել, ոչինչ չասնել, ես ներվայնանամ եւ այլն, բայց այս որ Տիկոն ասում է,
դենց ուժ է տալի, հասկանում ես, որ արվեստը հնարավոր չի շահագործել։ Ասում եմ, դադայի ազդեցությունը արվեստի վրա ուրիշ ձև է, ուրիշ, it has different logic, it's out of the logic, it's different, okay? So, by logic, if you see, they use Dada principle, for example. But the affect of Dada, it's not what they use. It's out of what they use. Yes. Eta tikon asun vor chen kara shagortsa. It's what they received. Because it's a practice. It's a different practice. If you don't use this practice, you cannot use this practice. If you use this practice, then you are Dadaist. If you don't use the practice, and then use like as a tool, it's something else. I understand. Art space-ը երեքօրով վերցրել ենք, բոլոր արվեստագետները եկել են եւ քննադատում էին մեզ. Բոլոր արվեստագետները եկել են քննադատում էին։ Բա սա միակ Նյու Յորքում տարածքներից մեկն է, Ignite Moment վերցնեիք, ասում մի անակ ստացի, Moment-ն էլ հենց իր կհասնի իր հերթին։ Բայց մենք սա վերցրել ենք, որտեղ հեշտ է։ Եվ դու մոռանում ես։ Հա, սա կարող ենք վերցնել։ Եվ երկրորդը պատմությունը, պատմությունը դու գիտես, բանի artist space-ը։ Artist space-ը Chelsea-ը հա, չէ, artist space-ը իրեք օրով ենք վերցրել։ Artist space-ը Chel բանում Soho-ը, որտեղ ամենաահկատ տեղն էր եւ որտեղ որ բոլոր արվեստագետները ապրում էին համերաթի օկուպայի նման ջենտրիֆիկացիա եղե, այդ տարածքը եղել է communal space արվեստագետների կողմից, հետո ինքը դարձավ NGO, հետո ինքը դարձավ board meeting-ուներ եւ արվեստագետներ կան, որոնք այդ board meeting-ի մեջ են։ Հիմա այդ տարածքը, որ վերցնում ենք, հիշացնում ենք պատմությունը, ինչպես է եղել։ It come back. Mm-hmm. Lot of energy to spend for to destroy. Հասկանու՞մ ես, եթե մենք artist space-ը չվերցնենք, այդ քաղկենի արվեստագետները շարունակելու էին իրանց ապահով քաղկենի տարածքում լինել որպես արվեստագետ։ Մեկ այդ քայլը անելով կասկածի տակ դրվեցին բոլորը լիստով։ Մենք էլի Դավիթի տանը խոսում ենք, թրուցիկներ ա ուզում, անի սուպեր ձեա, թրուցիկներ ա ուզում, ասենք սա քաղաքում եք թրուցիկներ ա ուզում, բանը, it's not amazing, ահա որ ոգևորիչ է։ Հիմա ասեմ Դավիթի ինչ արեց։ Դուրս եկավ բալկոնից այդ թրուցիկները, շեպրտեց դուրս մի փողոցի վրա, որտեղ ոչ մեքենա կա, ոչ մարդ է անցնում, ոչ մի բան։ Ասում Դավիթ, դա չես կարա, դու փչացնում ես, հասկանում։ Ես քննադատում եմ այն հնարավորությունը, որ լիստով կան ունի, դու այդ հնարավորությունը, որ լիստով կան ունի, իրանից դարձնում ես մի հատ բան, որ այլևս իմաստը զրկվում է, այլևս մարդիկ լիստով կա չեն բաժանի, իմաստը զրկում ես։ Եվ դա նույնն է, ինչ քաղաքական ակտ է, երբ որ դու դա անում ես։ Եթե քաղաքական ակտ չի, բանա, արվեստի հարց։ Արվեստը միշտ եղել է, լսի, բոլոր իրանք եղել են արվեստագետներ, լիստով կա բաժանողները։ Հիմա ես ասում եմ, ո՞նց կարող ես այն ուժը, որ ունի լիստով կան, դու այդ լիստով կայի ուժից սարքես քաղկենի արվեստի ինչ մի հատ բան։ Դա գիտես ինչի նման է, դա հենց դրա նման է, երբ որ շատ ոգևորված ինքը գրում է այլևս բանի վերջ, պատմության վերջը, եւ Նազարետը ոգևորված, եւ արդյոք գիտես ինչի Նազարետը ոգևորված, որտեղ պոստմոդերնիստը Նազարետ։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ գործ ունես դու Դավիթ, բայց ասում եմ Դավիթը տենց չի եղել, Դավիթը դարձավ ռեակցիոնիստ, այն ինչ որ կարող էր լինել հեղափոխական, ինքը ամենի ճարեց, որպեսզի ինքը չլինի,
once were Derrida, once were Deleuze, once were Guattarin, once were Dashnaknere, once were Nazareth, once were Bolore, ամբողջ postmodernism-ը այն ինչ որ կարող է լինել քաղաքական, այն ինչ որ կարող է լինել այն ինչ որ հեղափոխականը, իրանք դրանից դարձնում են ուրիշ բան, որպեսզի հեղափոխական չլինի հատուկ, ինչի որպեսզի successful լինի, արժի դրա համար, քո համար. Իսկ եթե խումբ, իսկ եթե մարդիկ լինեին, կբռնեին, կտպեին, եթե տենց բան ինքը աներ Նյու Յորքում, անարխիստները բռնելու են, տպեին փողոցում, հետը չէին խոսա։ Մի հատ ուրիշ օրինակ բերեմ, թե Դավիթի արածը ինչա։ Ասեք, երբ որ ասում եմ ինտերնացիոնալ, դու հասկանում ես առաջին ինտերնացիոնալ, երկրորդ ինտերնացիոնալ, չէ՞, երրորդ ինտերնացիոնալ, ուզում ես կազմակերպես չորրորդ ինտերնացիոնալը, չէ՞, ինտերնացիոնալ բառը ինքը արդեն քաղաքական ակտ է, երբ որ ասում եմ ինտերնացիոնալ, ինքը քաղաքական ակտ է։ Ինչ տեղ ունեցավ Հայաստանում, երբ որ ինտերնացիոնալ բառը դարձավ ինտեր cultural exchange։ Այսօր, երբ որ ասում ես ինտերնացիոնալ, դու հասկանում ես հայկական գերմանական մշակույթի փոխանակման հանդիպում։ Քաղաքական իրա, հեղափոխական իրա իմաստը սպանեցին, զրկեցին, սա պոստմոդեռնիզմը։ Դավիթ նույն բանն է արել։ Բայց Երևանի բիենալեն գաղված է եղել երրորդ եւ չորրորդ անձերից, թե ոչ։ Ոչ։ Ոնց չէ։ Այսինքն կան այնտեղ հիմնադրամ, կան այնտեղ պետություն, կան այնտեղ art space-ներ, թե ինչներ։ Ոչ։ Ժոզեֆ, մի անգամ եմ ասում, էլ դրան չանդրադառնաս, հիմա ասում եմ քեզ, որ էլ դրան ալևս չանդրադառնաս։ Ուրեմն, արել են արվեստագետները ցուցահանդեսը, եվ այդ ցուցահանդեսում հատուկ կոչվել է արտիստրան Երևան Բիենալ։ Այո, շատ լավ։ Երևան Բիենալեն ուղղված է եղել բուրժուազիայի կողմից այդ ժամանակ կազմակերպած Բիենալեի դեմ։ Հասկացա։ Նինա Հովնանյանի, չհասկացա, չի վերջացրել։ Որպես բանում էր այդ ժամանակ տերնում։ Որը չկարողացան անել եւ ոչ մի չի կարող մանել։ Եվ ամենակարևորը, արվեստագետները, որոնք կազմակերպել են այդ ցուցահանդեսը, այդ ցուցահանդեսում ներկայացրել են նաև պայմանականորեն ասած ալտերնատիվ իմաստով ինստիտուտներ։ Օրինակ, ցուցադրվելա արվեստագետների կողմից, ցուցադրվելա արխիվը, ցուցադրվելա ռադիոն, ցուցադրվելա art basis-ը, այլ ոչ թե art basis-նա արե։ Նորից եմ ասում, լսեցի։ Պարզո, արվելա ցուցահանդես, որտեղ որ ներկայացված է եղել art basis-ը, ուտոպիանա կենտրոնը, ցուցադրված է եղել ռադիո, ցուցադրված է եղել ինչա կոչվում է վիդեո արխիվը, որոնք որ պայմանականորեն ինստիտուտներ են, ալտերնատիվ ինստիտուտներ են։ Ու նաև Նյու Յորքից արվեստագետներ։ Երբ որ ես ասում եմ բացի նրանից, որ ինստիտուտները արվեստագետներն են ցույց տվել, ոչ թե այդ ինստիտուտն է այդ ցուցահանդեսը արել։ Հասկացա։ Okay, հասկացա։ Սա ֆունդամենտալ հարց է, որտեղ երբ որ ասում ես, ես եմ կազմակերպել, ինքը ասում է art basis-ը կազմակերպել։ Ու սպորտովից։ Ասում եմ, art basis-ը չի կազմակերպել։ Art basis-ը այդ ցուցահանդեսում ներկայացվել է, ոչ թե art basis-ն է կազմակերպել, okay։ Հասկացա։ Սա ֆունդամենտալ հարցն է։ Եթե որևէ մեկը չի հասկանում, թող գնա գլուխը խփի պատին։ Այդ ամբողջ ցուցահանդեսը, որ մենք արել ենք, այդ ցուցահանդեսը կարելի ասել գոյություն չունի։ Այդ վեբսայթը փակ է։ Եվ ինչի համար է փակ։ Որտեղ ասում ա, եթե art basis-ը չի արել, ուրեմն ես էլ վեբսայթը փակում եմ, սենց բոլորս նստած եք, սենց անջատեց։ Ինչ ասես, ապուշի մեկնա։